Արցախում հանրային տրանսպորտի վիճակը ծայրահեղ է։ Այն հուլիսի 18-ից մայրաքաղաքում կգործի խիստ սահմանափակ։ Նախքան շրջափակումն ունեցած ծավալի ընդամենը 2.4%-ի չափով։ Ստեփանակերտում կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող գրեթե բոլոր ավտոբուսները չեն աշխատի։ Արցախի շրջափակման պայմանավորված վարելիքի գերսողության պայմաններում տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության մասնագետների կողմից համապատասխան աշխարհակների պարբերաբար իրականացվում և տվյալ պահի դրությամբ, եթե մինչ օրս հնարավորություն է եղել որոշ չափով պահպանել երթուղիների քանակը սահմանափակ կրճատումներով, սակայն հունիսի 18-ից ստիպված կլինենք անդրադառնանք ավելի սուղ պայմանների, ինչի ենթադրում է Ստեփանակերտ մայրաքաղաքի ավտոտրանսպորտի կրճատումը, բացառություն կկազմեն միայն Նոր Արեշ թաղամասի և Աջափնյակ թաղամասի սպասարկող երթուղիները։ Նոր Արեշ երթուղու սպասարկումը կիրականացվի 15 համարի երթուղայինով ժամը 8-ից 19-ը։ Աջափնյակ թաղամասի սպասարկումը կիրականացնի 10 համարի երթուղայինը ժամը 7:45-ին, 8:20-ին, 14:15-ին, 17:30-ին և 19-ին։ Իրավիճակի վատթարացման դեպքում հարցական կլինի նաև այս երթուղիների սպասարկումը։ Նախկինում գործակող երթուղիները ևս կշարունակեն պահպանել նախկին ռեժիմով, սակայն եթե իրավիճակը մոտ ժամանակներից չբարելավի, սրանք ևս ենթակա կլինեն փոփոխության, հաշվի առնելով երկապաշարները, ավտոտրանսպորտի քանակական և որակական վիճակը։ Արցախում միջհամայնքային երթուղիները շարունակելու են սպասարկվել դեռևս գործող չվացուցակով, սակայն վառելիքի սուղ պաշարը հաշվի առնելով դա էլ երկար չի շարունակվի։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն, Արցախ։